Լավ, ժողովուրդ։ Ուրեմն շուտապույտ սատկացնել Փաշինյանին, ով զենք ունի սատկացրեք, անխնա, ով կողքնի կան սատկացրեք։ Պլանավորել եմ մի տարվա մեջ, ես քո 700 000, ես քո ծնողը պատվաստեմ Փաշինյան, ես քո գերդաստանը պատվաստեմ, ծնունդը պատվաստվի, թող իշխանությունը վերցնի այն, ով խոսք է տալիս, որ կվերացնի այդ սատանությունը, պատվաստում, կարանտին և այլ սատանություն։ Բայց այդպես մեկը չկարա, սաղ բոզերը, սաղ ծախ, բոլորը ծախված են, բոլորը, ով ձգտում են այսօր իշխանության գալ, ծախված են սաղ, սատանեք են սաղ, թող անկապ մարդիկ գտնվեն զենքով, արա մաղեք, վերացրեք, սատկացրեք, անխնա սատկացրեք, թող գտնեն մի քանի հոգի զենքով մտնեն սատկացնեն, զզգային ժողովը, մաղեն սաղին, կալաշնիկովը այնչա, մուսերներին էլ հետ գյոթբերան, վառեն սատկացնեն, մաղեն սատկացնեն։ Կարկանում եմ իշխանությունը թող վերցնի այն, ով ուղիղ խոսքով ասելու է խոսքը տալիս, որ կվերացնի սատանությունը։ Դու հասկանում եք այդ բոզի տղեն ինչ է անում, ձեր վրա էքսպերիմենտ է անում Փաշինյանը, ամերիկացիների էքսպերիմենտն է ձեր վրա անում, բոզի ծնունդը սատկացնել, անխնա, բոլորին սատկացնել, դրա սորոսականերին բարեր սատկացնել։ Տեսնում եք այն խեռից բևեռները ծախված, ամերիկացիների ծախված են նամորնիկով, տեսնում եք ինչ պորնիկներ են դրանք։ Կամ չեմ հասկանում, հետո չի պիտի անկապ մարդիկ գտնվեն, դժվարություններով անցնեն, զենք ճարեն եւ այլն եւ այլն, բայց դուք ինչի մարեք այ մուսերներ, այ չարտելախներ, զենք ինչի են ձեզ տվել, որ ժողովրդի վրա կրակեք, թե ժողովրդի երկրի թշնամու վրա կրակեք, ինչի մարեն ձեզ տվել այ չարտելախներ, այ զինվորականներ, այ բայրակտարի միսարյումյասը, թշնամի նախ նստած է ազգանունը Փաշինյանը, ողջ իր սորոսական կոմանդով թշնամի, այն ինչ որ նախատեսել է գյորտմերանը, դա համ Ղարաբաղում տեղի ունեցածը ձեզ կթվա մոծակի կծոց, չեք հասկանում արա, այդ բայրակտարի միս։ Մտեք զենքով պատվաստեք Փաշինյանից Հայաստանը, պատվաստեք, մտնում եք զզգային ժողովով Փաշինյանի կողքը կանգնած սաղի մաղում եք, պատվաստում եք Հայաստանը Փաշինյանի ծնունդից, պիղծարարածից, դավաճան և թշնամի միևնույն ժամանակ Փաշինյանից և իր սորոսականներից, մտնում եք Կալաշնիկովով, պատվաստում եք Հայաստանը Փաշինյանի ծնունդից և իր սորոսականներից, թե չէ Փաշինյանը կպատվաստի ձեզ այդ բայրակտարի միս։